Պետիգրան Սարգսյանն այսօր այցելել է ՆԱԹՖՈՒԴ մսամթերքի վերամշակման գործարան։ Կառավարության 2009 թվականի որոշմամբ հավանության արժանացած ներդրումային ծրագրով ընկերությանը տրվել էր ներմուծվող ապրանքների ավելացված արժեքի հարկի վճարումը 3 տարի ժամկետով հետաձգելու թույլտվություն։ Հենց դրա շնորհիվ ընկերությունը Երևանի Նոր Կամայքում կառուցել է մսամթերքի վերամշակման ժամանակակից գործարան, որի համար ներդրվել է մոտ $26 միլիոն։ Կառավարության ղեկավարը գյուղատնտեսության նախարարի ուղեկցությամբ շրջել է գործարանի արտադրամասերում և 2 լաբորատորիաներում, ծանոթացել արտադրության ընթացքին, աշխատանքային պայմաններին, սանիտարահիգենիկ համակարգին։ Գործարանի նորագույն տեխնոլոգիաները և սարքավորումները հնարավորություն են տալիս ընդլայնել արտադրանքի տեսականին և բարելավել արտադրանքի որակը, ներդնել կառավարման ISO համակարգ։ Ընկերությունում աշխատում է մոտ 120 մարդ։ Արտադրական ամբողջ հզորությամբ աշխատելու դեպքում աշխատատեղերի քանակը կկազմի 180։ Նույն մսամթերքի արտադրության սարքավորումներն ուղղակի առավել ավտոմատացված, վերջին տեխնոլոգիաներին համապատասխան, եվրոպական որի շնորհիվ է, որ երշիկը առավել սանիտարահիգենիկ տեսանկյունից առավել անվտանգ է։